Ազգությամբ Քուրթ Հուսեին Յիլդրիմին եւ Աթիլա Չիչեքին Հայաստանը ոչ միայն չի արտահանձնել, այլև այս տարվա օգոստոսից նրանց նկատմամբ հետախուզում է հայտարարել։ Պնդում են իրավապահ կառույցները։ Աղմուկը բարձրացավ քրդական ժողովրդական պաշտպանության ուժերի մամուլի ծառայության հայտարարությունից հետո, թե Հայաստանի հատուկ ծառայություններն են քրդերին ձերբակալել ու փոխանցել Թուրքիային։ Նրանք այժմս մամուլի հրապարակումների ձերբակալված են եւ գտնվում են Թուրքիայում։ Իսկ ինչպես են հայտնվել քուրզինյալները Հայաստանում եւ ինչ դատական պրոցեսներում են ներգրաված եղել։ 2021 թվականի օգոստոսի 16-ին նշված անձին հատել են, ապօրինի կերպով հատել են Արաքս գետը եւ մտել Հայաստանի Հանրապետության պետական սահման, իրենց հետ մաքսանենգության ճանապարով փոխադրելով հրազեն եւ ռազմամթերք, չունենալով հրազեն եւ ռազմամթերք փոխադրելու հետ կապված թույլտվություն։ Ազգային անվտանգության ծառայությունում հարուցված քրեական գործի շրջանակում քուրդզինյաններին մեղադրանք է առաջադրվել 2021-ի օգոստոսին Իրանից Հայաստանի պետական սահմանն ապօրինի հատելու, ապօրինի զենք-զինամթերք կրելու եւ մաքսանենգությամբ Հայաստան զենք-զինամթերք տեղափոխելու համար։ Խոսքը երկու ինքնաձիգի, մեկ ատրճանակի, 318 փամփուշտի եւ 4 նռնակի մասին է։ Յիլդրիմի եւ Չիչեքի նկատմամբ որպես խափանման միջոց էր ընտրվել կալանավորումը։ Հետագայում գործը փոխանցվել էր Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարան։ Դատարանը թե Աթիլա Չիչեքին, թե Հուսեին Յիլդրիմին մեղավոր է ճանաչվել նշված հանցանքների կատարման մեջ եւ դատապարտել է ազատազրկմամբ, զուգորդված բնականաբար գույքի բռնագրավմամբ։ Յիլդրիմը եւ Չիչեքը ցուցմունքում նշել են, որ քրդական բանվորական կուսակցության անդամներ են։ Զինամթերքը Թուրքիայի դեմ պայքարում օգտագործելու համար է։ Ընդգծել են, մաքսանենգությամբ չեն զբաղվում, հայտնաբերված զենքը կրում են ամեն օր։ Քրդերի հավաստմամբ սահմանը անցնելու նպատակ չեն ունեցել։ Պարզապես տեղեկացված չեն եղել, որ այն անցնում է գետի մեջտեղով։ Քուրդզինյալները դատապարտվել են 7 տարվա ազատազրկման, սակայն պաշտպանները վերաքնիշ բողոք են ներկայացրել։ Վերաքնիշ դատարանի կողմից մասնակիորեն փոփոխվել են նշանակված պատժաչափերը։ 7 տարի ժամկետով ազատազրկումը ըստ էության փոխարինվել է 5 տարի ժամկետով ազատազրկմամբ, սակայն գույքի բռնագրավում պատժատեսակները ըստ էության պահպանվել են։ Ինչու է վերաքնիշ դատարանը կատարել այս փոփոխությունը, որովհետև գնահատել է, որ առաջին այցանի դատարանը պատշաճկերպով չի անդրադարձել տվյալ անձանց պատիժն ու պատասխանատվությունը մեղմացնող հանգամանքներին, չի դիտարկել խորապես նրանց վարքագիծ, նշանակելով 5 տարի ազատազրկում, երկուսի դեպքում էլ վերաքնիշ դատարանը պատիժը պայմանականորեն չի կիրառել եւ սահմանել է 3 տարի փորձաշրջան։ Վերաքնիչ դատարանի ակտից հետո տարվել է նաև վճռաբեկ բողոք, թե գլխավոր դատախազության կողմից եւ թե նաև ամբաստանյալների պաշտպանների կողմից, սակայն բողոքը վարույթ չի ընդունվել։ Բացի պատժի մեղմացումից, վերաքնիչ դատարանը որոշել է քուրդզինյալների խափանման միջոց կալանքը վերացնել եւ նրանց ազատ արձակել դատարանի դահլիճից։ Եվ վերաքնիչի դատական ակտը մտել է օրինական ուժի մեջ, այն ուղարկվել է արդեն պրոբացիայի ծառայություն կատարման արդեն հուլիս ամսին։ Դրանից հետո բնականաբար մենք ունենք ընթացակարգեր, որպես վերահսկողություն իրականացնող մարմին, որպիսի կարողանանք հայտնաբերել շահառուին, նրա հետ կազմել վերահսկողության պլան, նրան հաշվառել եւ ըստ այդմ այս 3 տարի ժամանակահատվածով փորձաշրջանը պատշաճ կերպով իրականացնել։ Բայց օգոստոսի 8-ին ըստ էության մեր գործընկերները պրոբացիայի ծառայության Սյունիքի մարզային մամուլի գործընկերները բացահայտել են, որ տվյալ անձինք չեն հայտնաբերվում։ Փոխնախարարի խոսքով, քանի որ անձինք կապի դուրս չեն եկել, հայտարարվել է հետախուզում։ Դրանից հետո որևէ տեղեկատվություն ըստեյության չենք ստացել անձանց մասով։ Խոսելով արտահանձնման մասին, Արփինե Սարգսյանը նշում է, դատապարտյալների փոխանցումը կատարվում է տվյալ անձի քաղաքացիության երկրում պատժի մնացած մասը կրելու նպատակով։ Իսկ այս դեպքում քրդերը Հայաստանում ոչ թե պատիժ են կրել, այլ եղել են պրոբացիոն ծառայության վերահսկողության ներքո։ Քուրդզինյալների համար տարբեր ատյաններում տարբեր հանրային պաշտպաններ են ներգրաված եղել։ Հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավար Թամարա Բաղդասարյանը նույնպես պնդեց, այս գործով արտահանձնում իրականացվել չէր կարող։ Մենք հանձնման գործընթաց չունենք, մենք պահանջ չունենք հանձնման իրենց վերաբերյալ։ Հանձնումը այսների ուրիշ գործընթաց է, կանել, ինչ որ իրենք քրեական Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով մեղադրվում են, դատապարտվում են, պատիժ են կրում եւ այլն կամ արդարացվում են։ Թուրքիայում ձերբակալված քուրդզինյալների հարազատները դիմել են մարդու իրավունքների կազմակերպության դերսի մի մասնաճյուղ։ Կազմակերպության ներկայացուցիչը նշել է, ԶԼՄ-ներում եւ սոցցանցերում արդեն 2 օր է լուրերը շրջանառվում, որ Չիչեքը եւ
Yıldırım-ը սահմանացնելիս կալանավորվել են, սակայն չի հստակեցվում, թե խոսքը կոնկրետ որ սահմանի մասին է։ Նա հավելել է, որ կալանավորվածների հարազատները ոչ մի լուր չունեն։ Աթիլա Չիչեքի մայրը դիմել է մի շարք պետական կառույցների որդու մասին տեղեկություն ստանալու համար, սակայն ապարդյուն։ Կալանավորվածների հարազատներն անհանգստանում են նրանց կյանքի անվտանգության համար։ Կազմակերպության ներկայացուցիչը կոչ է արել պատկան մարմիններին հետևել օրենքի պահանջին և տեղեկություն տրամադրել Չիչեքի և Yıldırım-ի հարազատներին։ Տաթև Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։